Նախ ցելիայնակիցներ անդրադառնամ որոշ հարցերին, որոնց անդրադառնալը հետաքրքիր է, որովհետև վերջի գորգորոցին էմոցիոնալ կարծում եմ հասկանում եք, որ իմաստ չունի։ Պարոն Վարդանյանը ստեղ չի, պարոն Վարդանյան, պարոն Վարդանյան, բանանային հանրապետությունը սամոում է որպես փոքրիկ, քաղաքականապես անկայուն մի պետություն, որը գերիշխում է մի արտահանման, որի տնտեսության հիմքը արտահանվող մի ապրանք է, որը վերահսկվում է արտաքին կապիտալի կողմից։ Ես չգիտեի, որ հեծը մեր արտահանման հիմնական աղբյուրն է, երանի թե այդպես լիներ։ Անդրադառնամ ձեր մյուս ռեմարկին, որպես սոցիալիստական կուսակցություն, այո, միշտ ասել ենք եւ էլի ասում ենք, պետությունը պետք է տնտեսական կառավարման մեջ ունենա էական նշանակություն, որովհետև չկա որևէ ապացույց, թե մասնավոր ընկերությունն ավելի լավ է աշխատում, քան թե պետական ընկերությունը։ Մենք խոսել ենք, հա դուք կառավարությունները դեռ կառավարեք, հետո մնացածը մասնաբաժին ձեռք բերելու, ձեռնարկություններ ստեղծելու մասին, որպեսզի շուկայական բացթողումները կարողանանք փակել։ Մենք չենք խոսել չվանե ու հավասարություն, դա խոսել են կոմունիստները, մի քիչ խառնում եք, լավ, որովհետև սա ինձ դուր ա գալիս հիմա ձեռիս կխլեմ, հետևանքը գիտեք ինչն է, որ մենք ունենք օտարերկրյա ուղղակի ներդրողների արտահոսք, որովհետև այդ մարդիկ նայում են, թե ինչի հանկարծ խոշոր ձեռնարկություններ մեծահոգաբար նվերներ սկսեցին կատարել կառավարությանը։ Եթե կառավարությունը մասնաբաժին ձեռք բերեր, ես կվերկենայի եւ կասեի, այո, վերջապես մի ճիշտ բան արեցին, բայց խլելը ձեռքբերման ճիշտ է ձև է, բայց եկեք ընդունենք, որ օրինակ հայտարարագրի մեջ խլելը նշված չի։ Պարոն Սիմոնյան, Կիլկայի մասին եք խոսում, ես ձեզ ասեմ, 1994 թվական Քանաքեռի կապի գունդ, գիտեք, Կիլկան երազանք կլիներ։ Այն ինչ որ կար 94 թվին, Կիլկան երազանք կլիներ։ 2012-ին Կիլկա, հետո ելակ, որովհետև քովիդեր եւ ճանապարհները փակ են։ Բա պիտի աչի, բա ինչ պետք է անի։ Այդ նույնը ասել համեմատեք, ասեք բալեսորվա հեռախոսները եւ 2002 թվի հեռախոսը։ Մյուս խնդիրը պաշտպանության բյուջեի մասին, պարոն Պարսլյան, ձեր խոսացածին չեմ արձագանքել եմ նրանց, ում որ գտնում են, որ պետք է։ Պաշտպանության բյուջեի մասին, հավանաբար պարոն Սուքիասյանը, պարոն Քոչարյանը, պարոն Բագրատյանը կհիշեն ադրբեջանական հիմնական վայնասունը 90-ականների վերջին եւ 2000-ականների սկզբի մասին։ Հիշում եք ինչ ցեին բառաճում։ $1 միլիարդ զենքի գալու մասին։ Գոնե դուք պետք է ընդունեք, որ այդ 139 միլիոն դոլարը չէր, 1 միլիարդի զենք է եկել։ Պարոն Թունյան, դուք Միմինո կինոն տեսել եք։ Շատ լավ, մի քանի անգամ տեսել եք։ Գիտեք, ձեր նմանությունը ստյուարդեսայի հետ ինչու՞մ է կանում։ Դուք էլ շատ մոտ եք նստած Նիկոլ Փաշինյանին, կարող եք, այսինքն համ հաճախ տեսնում եք, կարող եք ձեռքը պարզել եւ նույնիսկ ձեռք տալ, ոտակ։ Ինչպես Ծուարդեսյան Իշտուանին։ Այդքան սկզբունքային տղա եք, վերկինայիք ասեիք, պարոն Փաշինյան, այն որ ասում եք ոչ մեկին աշխատավարձ չտամ, թոշակները 1900 դրամով կբարձրանային, դե ասեիք։ Բայց այս խնդիրը, այո, ես այնտեղ վրիպակյար հետո շտկել եմ։ Բայց 1900 դրամի կեղծիքի մասին դուք որ ստյուարդեսայի նման կարող եք ոտակ, դաժե պատրոգած, որոշել եք չխոսակ, սպանիչ սկզբունքայնությունը, բանակը թալանել եք այս կողմ են կողմ, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը ելույթը Սարդարապատում, հիշում եք, ապացուցեց, որ ամենամարտունակ, ամենաինտելեկտուալ, առանց ռազմական ծախսերի, պարոն Փաշինյանի նշանակած ուրեմն խորհրդական Վաղարշակ Հարությունյան, հետո դարձավ պաշտպանության նախարար, հետո Ռուսաստանում Հայաստանի դեսպան, հիշում եք ինչ էր ասում, ասում են այնքան նեն զենք ունենք, որ կարող ենք Ադրբեջանի քրիտիկական ենթակառուցվածքները խոցել։ Հիմա մի հատ կողմնորոշվեք, ունեինք այդ զենքը, թե չէ, երբ է սուտ է եղել։
Լավ, սելի այնակիցներ, կառավարությունը 7-րդ, լավ, այս կառավարությունը 4-րդ տարին սկսել է, մնացել է 11 ամիս, սա պետք է, այս բյուջեի կատարողականը պետք է լիներ կառավարության Դեմբելսկի ակորդը, պետք է ասեին ինչ հաջողություններ են արձանագրել, ինչ ելույթներ ենք ստեղ տեսնում, վեհափառայրապետ, եպիսկոպոսներ, արքեպիսկոպոսներ, բարեգործներ, սա ձեր Դեմբելսկի ակորդն էր լինելու, հասկանում եք, դուք պետք է ասեիք սա ենք արել, սա ենք արել, սա ենք արել, ինչ ասեցիք, ոչ մի բան, չկա այդ ամեն ինչը, չկա, որովհետև դուք հասկանում եք, որ այս 7 տարվա ընթացքում շոշափելի մի լավ բան չեք ասում եք 7 տարվա ընթացքում 7 միլիարդով բյուջեի մուտքերը ավելացել են, կապիտալ շինարարություն են կարել, կապիտալ շինարարության ծավալները այս տարի կազմել է 5 միլիարդից մի քիչ ավել, հանենք դրանցից ռազմական ծախսերը, իդեպ ռազմական ծախսերի մեր քննադատությունը մի հարցի անդրադառնում, քիչ է, լավ քաղաքացիական շինարարությունը, կապիտալ ծախսերը 300 միլիարդի կարգի է, ներողություն, պարտքը ավելացել է 300 միլիարդով, լավ սեփական փողով, մի մետր ասֆալտ չեք կառուցել, սեփական փողով, մի մետր ասֆալտ, որովհետև արտաքին պարտք և կապիտալ շինարարություն նույն թիվն է, պատկերացրեք ընտանիք, որտեղ փողը գնում է մենակ ուտել խմելու վրա, բայց որևէ բան հեռուստացույցը, հին սովետի գարիզոնտ է, որովհետև մի կոպեկ սեփական փողերից ներդրում չի արվել, չի լինում, տնտեսությունը տենց չի աճում։ Տնտեսական կառուցվածք, որի մասին այսքան հպարտ խոսում եք, սելի այնակիցներ, նայենք այն տնտեսական կառուցվածքը, որը ձևավորել է այսօրվա իշխանությունը։ Վերցնում եմ 5 հնայի 5 ամենամեծ ներդրում ունեցողները, գյուղատնտեսություն 7-9, մշակող արդյունաբերություն 10.5, հիմա ուշադիր, մեծածախ և մանրածախ առևտուր 13.6, անշարժ գույքի հետ կապված գործունեություն 9.5% հնայում։ Սրանցից ո՞րն է բարձր տեխնոլոգիականը։ Ո՞րն է, ընդ որում գյուղատնտեսությունը աճել է 1%-ով, մշակող արդյունաբերությունը 4.3%-ով, մեծածախ առևտուրը 16.8%-ով, ֆինանսական ապահովագրությունը 18%-ով, դե սաղին պարտադրում եք գնալ տերմինալներն էլ սենց ձգում են, քամում են, կթում են, 400,000-ից սկսեցին 200,000 դրամ, հիմա 100,000 դրամ է, բակավելանա, բա ինչ պետք է անի, անշարժ գույքի հետ կապված գործունեություն 19%, սա ձեր խոստացած բարձր տեխնոլոգիական տնտեսությունն է։ Եվ վերջապես բյուջեն, մենք ընդունել ենք ծախսային ծրագրային բյուջեն պետք է կոչված լիներ այս ծրագրի իրականացմանը։ Ի տարբերություն նախորդ դեռ 5 տարի առաջվա գործող բյուջեներին պետք է բերեիք, ներկայացնեիք, թե դուք ինչ ծրագրային թիրախները, որ դրել եք, ինչ արդյունքի եք հասել։ Անցյալ տարի ստեղ քննարկեցինք, ասացին, հա, ճիշտ է, արդյունքային ցուցանիշները պետք է բերենք։ Ուր է։ Ինչի չբերեցիք։ Կառավարության անդամները, որ բյուջեի կատարողականի օգտին քվեարկում են, չեն հետաքրքրում արդյունքային ցուցանիշները ինչ եղավ։ Լավ, բյուջեից ենք խոսում, մի հատ թիվ 222 միլիարդ դրամով թերակատարվել են հարկային եկամուտները։ Ձեզանից որևէ մեկը ստեղ լսեց վերլուծություն, թե այդ 222 միլիարդը ինչի է թերակատարվել։ Դա սխալ պլանավորման հետևանք է, որ չափով ուղղակի մարդը սխալ է պլանավորել։ Դա տնտեսական աճի սխալ կանխատեսում է, թե ստվերն է ավելացել։ Նշվեց, որ այսքանով պակասել է, բայց կոնկրետ վերլուծություն, թե այդ 220-ից ինչքանն է, ինչի պատճառով, մենք չենք տեսել։ Եվ վերջապես մի հարց էլի։ Գիտեք, պատճառը հետևանքային կապեր կան։ Օրինակ, եթե 18 թվականին նոր Հայաստան, նոր Հայրապետ այդ շարժումը շարունակեին, դե կասեի հələ մարդիկ խոսում են։ Բայց հանկարծ որոշեցիք դրա մասին խոսել, երբ Շվեյցարիայում վեհափառ Հայրապետը խոսեց պատմական մշակութային հայկական արժեքների ոչնչացման վերաբերյալ։
Բա այդ ժամանակ խոսեցիք, բա պարչի պատճառն ինչ էր։ Այդ է խնդիրը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Կես րոպե եթե կարելի է։ Եթե կարելի է։ Մյուս խնդիրը, ասում եք պատերազմ չի լինելու։ Հայաստանը պատերազմ պետք է սկսի։ Հայաստանը չի ասել, որ պատերազմը սկսենք։ Դե դեպքում ասեք Հայաստանը չի սկսի։ Բայց չի սկսելու այդ Ալիևն է խոստացել։ Կարող է վաղը Անկարա գնալ eens դրա հետ կապված։ Չէ, Կրիստինե Վարդանյանը ասում է 5 րոպե է պակաս, դրան ենք պատասխանում։ Շնորհակալություն ելույթի համար, խմբակցության անունից ելույթ կունենա Թադևոս Ավետիսյանը, համեցեք պարոն Ավետիսյան։